Բարի օր, եթերում լուրերի թողարկումն է, ես Արթուր Խաչատրյանն եմ։ Պաշտպանության բանակը արձագանքել է ադրբեջանական լրատվամիջոցներում տարածված տեղեկությանը, թե իբր Հադրութի հատվածում հայկական ուժերը դիմել են զինված սադրանքի, ինչի հետևանքով վիրավորվել է մեկ ադրբեջանցի զինծառայող։ Իրականությանը չհամապատասխանող տեղեկությունը հերքելուն զուգահեռ Արցախի բանակը ներկայացրել է, որ դեկտեմբերի 11-ին ժամը 20:40-ի սահմաններում Պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղղությամբ հակառակորդը ձեռնարկել է հարձակման փորձ։ Ծավալված փոխհրաձգության հետևանքով հրազենից վիրավորվել է 3 պահեստազորային, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Գորիսի համայնքապետարանը հերքել է տեղեկությունը, թե իբր Գորիսում ադրբեջանական պետհամարանիշներով ավտոմեքենա են նկատել, որի լուսանկարը տարածել էին համացանցում։ Տեղական ինքնակառավարման մարմինը նաև վստահեցրել է, որ իրավիճակը վերահսկվում է, սահմանները ամուր են, ժամկետային զինծառայողները, ինքնապաշտպանական ջոկատները սահմանի ամբողջ երկայնքով ամուր կանգնած են և թշնամին չի կարող քայլ առաջ կատարել, ասված է հաղորդագրությունում։ Պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում նահատակված ևս 36 զինծառայողի անուն։ Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը այցելել է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ, նա շրջել է հոսպիտալի բաժանմունքներում, զրուցել զինծառայողների հետ և շուտապույտ ապակինում մաղթել։ Պաշտպանության նախարարը գերատեսչական պարգևներ է շնորհել պատերազմում հերոսաբար կռված տղաներին։ Հարությունյանը զինված ուժերի ռազմաբժշկական վարչության և կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի պետերի հետ քննարկել է պատերազմի օրերին ռազմաբժշկական ծառայության գործողությունները և տվել հանձնարարականներ։ Վերջին մեկ օրում Երևանից Ստեփանակերտ է վերադարձել 481 արցախցի, մինչև օրս ավելի քան 37,500 փախստական է վերադարձել։ Կառավարությունը շարունակում է սոցիալական աջակցության ծրագրերը, արցախցիները Հայաստանում ժամանակային կացարանի կենտրոն վերջին օրերին դիմում են ոչ թե այստեղ հաստատվելու, այլ Արցախ մեկնելու համար։ Մինչդեռ մեկ ամիս առաջ պատկերն այլ էր, թե ինչ է փոխվել, պարզել է Վահե Կոստանդյանը։ Բոլոր դեպքերում ձեզ կգրանցենք և կգրանցենք հատուկ նշումների մեջ կնշենք։ Ժամանակավոր կացարանի խնդրով հիմա քիչ են դիմում, մինչդեռ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի օրերին Հայաստանում ժամանակավոր կացարանի համար օրվա ընթացքում ավելի քան 100 մարդ էր դիմում։ Հիմա օրը մի քանի դիմում են ունենում, այն էլ Երևանից Արցախ մեկնելու նախորդ օրը գիշերելու համար։ Հետաքրքիր միտում կա, որ այստեղ արդեն գալիս են մնալու
ուրեմն այն ընտանիքները, ովքեր որ հաջորդ առավոտյան պետք է տեղափոխվեն Ստեփանակերտ։ Արցախից տեղահանվածների մեծ հոսք եղել է պատերազմի թեժ օրերին, ասում է մոնիտորինգի վարչության պետը։ Հիմա մոտ 20 անգամ կրճատվել է այդ թիվը։ Նրանց տեղավորում էին Հայաստանի տարբեր հյուրանոցներում, մասնավոր տներում։ Կենտրոն դիմել են եւ Արցախից միանգամից եկած մեր հայրենակիցները, որոնք ուղղակի են Ստեփանակերտից, Շուշիից, Հադրութից, Մարտունուց, բոլոր Արցախի շրջաններից եւ այն Արցախից եկած քաղաքացիներ, ովքեր ապրում են այդ ժամանակ արդեն տեղավորված էին ինչ-որ Հայաստանի տարբեր հյուրանոցներում կամ մարդկանց բնակարաններում։ Թեժ գծի զանգերը եւս քչացել են, նկատում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցը, ինչը վկայում է, որ մարդիկ գիշերակացի խնդիր չունեն։ Բժիշկներ, հոգեբաններ, սոցիալական աշխատողներ, կամավորներ, շուրջօրյա ռեժիմով այստեղ աշխատել է ավելի քան 30 մարդ։ Հերթափոխով ենք աշխատել։ Հիմա հերթափոխը սոցիալական աշխատողների համար հերթափոխ չկա, հոգեբանի համար էլ հերթափոխ չկա, բժիշկներ հերթափոխ չունեն, նեղ մասնագիտական խմբերը հերթափոխեր չունեն, բայց կենտրոնը բաց է, հաշվառում իրականացվում է, գիշերակացն ապահովում է։ Թեև դիմողների թիվը նվազել է, սակայն կենտրոնը դեռ գործում է։ Վահե Կոստանդյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։ Մոսկվայում հրավիրված քննարկմանը մասնակցող բանախոսների կարծիքով Արցախի կարգավիճակի հարցը դեռևս բաց է եւ պետք է որոշվի բանակցության միջոցով։ Պետդումայի ԱՊՀ հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Կոնստանտին Զատուլինին, ԵԱԿ Մինսկի խմբի նախկին համանախագահ Վլադիմիր Կազիմիրովին եւ Հայաստանի նախկին արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանին լսել է Մերի Եգորյանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ինքնորոշման իրավունք ունի որպես իրական, թեև չճանաչված պետություն, ասաց Ռուսաստանի Պետդումայի падգամավոր Կոնստանտին Զատուլինը Մոսկվա-Երևան հեռուստակամուրջի ժամանակ։ Тем более, что к моменту, когда распадался Советский Союз, ԽՍՀՄ փլուզման պահին ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը այլևս չէր վերահսկում լղիմը, եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը նախկին ադրբեջանական ԽՍՀ սահմաններում ակնհայտորեն հապճեպ ու պայմանական էր եւ վերագնահատման կարիք ունի։ Անվերջ հղումները այն մասին, որ դա իրենց հողն է, իրենց տարածքն է, գնահատման եւ վերագնահատման կարիք ունեն։ Արցախի վերջնական կարգավիճակն այս փուլում բանակցությունների գլխավոր հարցն է, տեսակամրջի ժամանակ հայտարարեց Հայաստանի նախկին արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Ստատուս Նագորնո Ղարաբաղը կարգավիճակի հարցը հիշատակված չէ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարների օրեր առաջ հրապարակած հայտարարության մեջ։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի իշխանությունների հայտարարություններում նշվել է, որ հարցը մնում է բաց ու այն կարող է դիտարկվել ապագայում։ Նալբանդյանը կարևոր է համարել այն, թե համանախագահներին որքանով կհաջողվի շարունակել բանակցությունները Արցախի միջանկյալ ժամանակավոր կարգավիճակը սահմանելու համար։ Նախկին արտգործնախարարը բացարձակ սխալ է համարել պնդումներն այն մասին, թե Ռուսաստանը բանակցություններից դուրս է թողել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակի հարցը։ Նա նշել է, որ բանակցությունների ամբողջ գործընթացում կարգավիճակի հարցը ինչպես վերջնական, այնպես էլ միջանկյալ եղել է բոլոր աշխատանքային փաստաթղթերում։ Ռուսաստանի կողմից ԵԱՀԿ Մինսկի խմբի նախկին համանախագահ Վլադիմիր Կազիմիրովը համարում է Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի փոխգործակցությունը Ղարաբաղի հարցում բացառիկ է։ Для меня нет ни малейших сомнений в том, что Կասկած չկա, որ հենց Ադրբեջանն է խախտել հրադադարի ռեժիմը նախապես պատրաստվելով այդ պատերազմին։ Ռազմական գործողությունները, որոնք հանգեցրել են 6000 մարդու մահվան, չհաշված Թուրքիայի կողմից տեղափոխված օտարերկրացիներին, զգալի թվով վիրավորների եւ բազմաթիվ ավերածությունների նախաձեռնել է Ադրբեջանի նախագահը։ Իլհամ Ալիևի հայտարարությունները եւ Ղարաբաղում պատերազմի համեմատությունը մեծ հայրենականի հետ ըստ падգամավորի սրբապղծություն են եւ դատապարտելի։ что вот эти все парады, которые сегодня проводятся, Բաքվի նման շքերթները վիրավորանք են ոչ միայն Հայաստանի եւ հայ ժողովրդի, այլև նրա դաշնակից Ռուսաստանի նվաստացման փորձ։ Ռուսաստանն ու Հայաստանը դաշնակիցներ են։ Այդ պատճառով այն ամենը, ինչ հնչել է շքերթի ժամանակ, հատկապես Ադրբեջանի նախագահի հայրենական մեծ պատերազմին հղելու, ֆաշիզմի դեմ պայքարի եւ Լեռնային Ղարաբաղում գործողությունների միջև զուգահեռներ անցկացնելու փորձերը սրբապղծություն են, ստահոդ եւ արժանի են ամեն տեսակի դատապարտման։ Նրա խոսքով ներկայիս համաձայնագիրը Ղարաբաղյան հարցի վերջնական լուծում չէ։ Ադրբեջանն ուրիշներին շատ վատ օրինակ է ցույց տվել, ասում է ռուս падգամավորը։ Ոգևորված են Դոնբասում պատերազմել ցանկացողները, սրվել է իրավիճակը Մոլդովայի եւ Մերձդնեստրի միջև նոր նախագահի ժամանումով։ нарушитель
договоренностей, в данном случае это Азербайджан. Ադրբեջանը պատասխանատու լինելով Ղարաբաղում հրադադարի ռեժիմի խախտման համար դարձել է պատերազմի գլխավոր շահառուն, եւ դա շատ ծանր դաս է ու ընդօրինակման վատ օրինակ։ Ադրբեջանի օրինակը կարող է որոշ այլ երկրների դրդել ռազմական արկածախնդրության։ Քաղաքական գործիչը նման փորձերը համարում է խիստ վտանգավոր, քանի որ ինչպիսին էլ լինեն մարտական գործողությունների արդյունքները, զոհվում են խաղաղ բնակիչներ։ Արցախում սանձազերծված պատերազմը Ադրբեջանի ղեկավարի ձեռամբ կազմակերպված օպերացիա էր եւ նրա կողմից հրադադարի խախտման վրա աչք փակելը նախադեպ է ստեղծում նոր պայմանավորվածությունները չպահելու համար, եզրափակում են բանախոսները։ Մերի Եգորյան, Արտակ Ղևոնդյան, լուրեր, Մոսկվա։ Չնայած Եվրամիությունն ընդլայնել է պատժամիջոցների տակ գտնվող թուրքահպատակ քաղաքացիների ցանկը, Եվրախորհրդանի որոշ պատգամավորներ դա համարել են Անկարայի ագրեսիվ պահվածքը զսպելու համար անբավարար։ Առավել արմատական մոտեցում ունեցողները միության քայլերն ու որոշումները նույնիսկ համարել են անատամ, մանրամասները Բրյուսելից կներկայացնի Լիլիթ Գասպարյանը։ Եվրամիության առաջնորդների երկօրյա գագաթնաժողովում Թուրքիայի նկատմամբ արևելյան միջերկրականում գործունեությունն ընդլայնելու հետ կապված որոշվեց առկա պատժամիջոցներին ավելացնել հորատման աշխատանքների համար պատասխանատու անհատների եւ ընկերությունների անվանացանկը։ Հունաստանը եւ Կիպրոսը ավելի խիստ Թուրքիայի տնտեսությունն ու զենքի վաճառքի էմբարգո պարունակող պատժամիջոցներ էին պահանջում։ Որոշման հրապարակված տեքստից պարզ է դառնում, որ նման որոշում չկայացնելու հիմնական արգելակը Թուրքիայում գտնվող սիրիացի փախստականներն են։ Եվրամիության 27 անդամ երկրների ղեկավարները Բրյուսելում անցկացվող Եվրամիության գագաթնաժողովը սկսեցին 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցելով Վալերի Գիսարդ Դեստանի հիշատակին։ Հիմնական օրակարգը ընդգրկում էր բյուջեի, կլիմայի, Բրեքսիթի, արևելյան միջերկրական ծովում բնական գազի հետախուզական գործունեության, Թուրքիայի հետ հարաբերությունների վերաբերյալ քննարկումները։ Գագաթնաժողովի առաջին օրն ընդունված որոշման համաձայն անցյալ տարի Թուրքիայի հանդեպ ընդունված նպատակային պատժամիջոցների ցուցակին ավելացվեցին այն անձիկ, հիմնարկները եւ ընկերությունները, որոնք համարվել են հորատման աշխատանքների համար պատասխանատու։ Եվրոպացի դիվանագետների կարծիքով, եթե Անկարան չնահանջի, պատժամիջոցները ամենայն հավանականությամբ ել ավելի կավելանան։ Թուրքիան ոչ միայն միջերկրականում, այլև Լիբիայում, Սիրիայում եւ վերջերս էլ Լեռնային Ղարաբաղում միջամտեց։ Հիմա առավել քան երբևէ պատժամիջոցներ կիրառելու ժամանակն է եւ Եվրամիությունն ունի բոլոր լծակները թե տնտեսական եւ թե զենքի էմբարգո կիրառելու համար, բայց դժբախտաբար գագաթնաժողովի արդյունքը ցույց տվեց, որ նույն այդ Եվրամիությունը, որ բացարձակ արժեքների կրող եւ պաշտպան է, երբ խոսքը վերաբերում է առևտրին, կարող է հանգիստ աչք փակել։ Գերմանիան, Իսպանիան եւ Իտալիան խոստովանում են, որ Թուրքիան միջազգային իրավունք է խախտում, բայց միայն այդքանը, բոլորն ասում են բավական է, բայց ես կասեի բավական է ասել բավարար չէ, պետք է գործել, որքան ժամանակն անցնում է եւ Թուրքիայի դեմ խիստ պատժամիջոցներ չեն կիրառվում, այնքան մարդկությունը թե Թուրքիայում, թե այլուր ծանր գին է վճարում Թուրքիայի իսլամիստ ռեժիմի վարած քաղաքականության հետևանքով։ Գագաթնաժողովի արդյունքների հայտարարության մեջ նշվում է, որ Թուրքիայի շարունակական միակողմանի քայլերն ու սադրանքը խստացնում են Եվրամիության դեմ հռետորաբանությունը եւ լարվածությունը նվազեցնելու համար Եվրամիությունը շարունակում է ընդգծել Թուրքիայի եւ Հունաստանի միջև հետաքննողական բանակցությունները վերսկսելու կարեւորությունը։ Եվրամիությունը կարեւորում է դրական օրակարգն ու Թուրքիայի հետ հարաբերությունները բանակցային ճանապարհով լուծելու անհրաժեշտությունը։ Մինչդեռ եվրախորհրդարանականները բոլորովին այլ կարծիք ունեն։ Այս գագաթնաժողովն ու Թուրքիայի վերաբերյալ որոշումն անատամ են։ Բավականին մեծ ակնկալիքներ ունեի, բայց Եվրամիությունը հերթական անգամ ձախողեց հստակ ազդանշան ուղարկել նախագահ Էրդողանին։ Այս խորհրդարանը շատ, այսպես ասած, բարկացած նամակներ է ուղարկել։ Այսօրվա հայտարարությունն էլ այդպիսի հերթական նամակ էր Անկարային, որովհետև սահմանափակ անհատական պատժամիջոցները երբեք չեն փոխի Թուրքիայի վարքը։ Մենք բոլորս էլ տեղյակ ենք Թուրքիայի ագրեսիվ վարքից միջերկրականում, Սիրիայում, Լեռնային Ղարաբաղում, մինչդեռ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելին հանձնարարել են հնարավոր հարցերը քննարկել 2021-ի մարտին։ Դա բավարար չէ։ Եվրամիությունը պետք է ավելի խիստ միջոցների դիմի։ Լուծումը մեկն է՝ Թուրքիայի առաջ պետք է պատ կանգնեցնել ծովում եւ ցամաքում։ Մեր սահմաններն անվտանգ պահելուն միայն քաղաքական կամքն է պակասում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը դեռ գագաթնաժողովից առաջ ցանկանալով մեղմել Թուրքիայի հետ կապված մթնոլորտը իր ելույթում հիշեցրեց Թուրքիայում գտնվող 4 միլիոն ներգաղթելի մասին։ Ստոլտենբերգը նաև նշեց, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ այն երկիրն է, որն ամենից շատ օտարերկրանցիներին է ընդունում իր հարկի տակ։ Եվրամիության քաղաքական առաջնորդները նաև ցանկացան մինչև 2021 թվականը սպասվող գագաթնաժողովը տեսնել մի զեկույց, որը կմանրամասնի Եվրամիություն-Թուրքիա տնտեսական եւ առևտրային հարաբերությունների կարգավիճակը, ինչպես նաև ճանապարհային քարտեզի տարբերակները։ Լիլիթ Գասպարյան, Դավիթ Գուտիերես Գարսիա, լուրեր, Բրյուսել։
Մեր հաջորդ տեսանյութի հերոսները 44 օրյա պատերազմին մասնակցած զինծառայողներ են։ Հայրենիքի պաշտպանության իրենց վստահված հատվածում կանգնել են, արիաբար փրկել են մարտական ընկերների կյանքը եւ հոգեբանորեն էլ ընդգծված չեն, պատրաստ են դարձյալ զենք վերցնել հողը պաշտպանելու համար։ Տղաների աչքերը տեսել են պատերազմի ահասարսուր տեսարանները, թշնամու մի քանի անգամ գերազանցող զորքի առաջ չեն ծնկել։ Մերոնք շատ տենց դուխով էին, սենց ասեմ, մինչև վերջել պահում էին էլի։ Միսակենց դասակը մասնակցել է Շուշիի ծանր մարտերին, զինակիցները չկան, Բերդաքաղաքը պաշտպանելիս ընկան նաև ընկերն ու եղբայրը։ Ձորերով դուրս ընկելեիք։ Աստված է էլի բայ։ Պատերազմի մասին տղաները շատ խոսել չեն սիրում։ Մեխակավան, Հադրուտ, պատերազմի ծանր ուղղություններում էր պայքարում նաև Էդմոն Նազարյանը։ Կրակի միջից 2 վիրավոր զինծառայողի կյանք է փրկել, երբ ինքը եւս վիրավոր էր եւ կարիք ուներ շտապօգնության։ Ուշտագումները անմարտկային իրենց պահվածքը, որը որ մեր կողմից անընդունելի է, որտեղ ընդհանրապես մեզի չեն կարող թույլ տանք դες բաներ, մարդիկ նմանվում ավելի շուտ կոպիտ ասած կենթանու։ Վերակենդանացման բաժանմունքում օր ու գիշեր պայքարից հետո ծանր վերքերը աստիճանաբար սպիանում են։ Դուրս գրվելուց հետո գալիս են բուժկենտրոն հոգեբանական աջակցության նպատակով։ Շենգավիթ բուժկենտրոնի հոգեբան Նարինե Պետրոսյանը հաստատում է, մինչև ատամները զինված ադրբեջանա-թուրքական բանակին չի հաջողվել հաղթել հոգեբանական պատերազմում։ Մեր հերոսները երբևիցե չեն կոտրվել, իրենց մարտական ոգին որից մեկը չկա, որ ընկճված լինի կամ չգիտեմ, ընկճախտի մեջ լինի, որ ասի, որ բայել չեմ գնա պատերազմ, ես ինչ էր կատարվում, այ ընդհակառակը իրենք sense շատ պատրաստական, որ չնեղվեք, մենք բոլորս կհավաքվենք, ավելի կհզորանանք։ Կռվել են հայրենիքի իրենց վստահված հատվածը ամեն գնով պաշտպանելու համար։ Ապրիլյան պատերազմին Ավետ Սուքիասյանը ժամկետային էր, մասնակցել է Արցախի հյուսիսի պաշտպանությանը, պարգևատրվել Մարշալ Բաղրամյան շքանշանով։ Տեսա իրանց մեջ ու էլ ավելի ուժեղ, քան այն ժամանակ էր, էլ ավելի ուժեղ, ավելի դե սրա մասշտաբ էս կռվի ու քարորայինը իրարից տարբերում էր շատ։ Արցախյան այս պատերազմ մեկնել է կամավոր, հիացած է 18-20 տարեկան տղաների խիզախությամբ։ Մեր ուժն են, մեր կարողությունն են, մեր հպարտությունն ու ամենակարևորը արժանապատվությունն են այս տղաները։ Ծանր պատերազմը չի փոխել նաև Տիգրանի ծրագրերը։ Կվերադառնա Ստեփանակերտ, հիմա արդեն ապրելով պաշտպանելու իր հայրենիքը։ Ուզում եմ դեղ ապրեմ, դեղ աշխատեմ, դեղ ընտանիք կազմեմ, սաղն է։ Ավետն իր ձայնով է օգնում, որ միասին վիրավոր տղաները ավելի շուտ լիարժեք ոտքի կանգնեն։ Ունես ազաշեն, արծիվների բույնես շկնագետաշեն, բարբարոս սեղերին անդադար սանձով։ Մայա Խաչատրյան, Հովանես Քյոսեյան, լուրեր։ Վերջին մեկ օրում կատարված 2846 թեստից հաստատել է կորոնավիրուսի 995 նոր դեպք, առողջացել է 1047, մահացել 17 մարդ։ Մինչև օրս մահացել է 2462 մարդ, նախորդ օրը 2 վիրուսակիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 615 է, վարակի հաստատված 147312 դեպքից առողջացել է 124521, փաստացի բուժում է 19714 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ կատարվել է 545240 թեստավորում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կորոնավիրուսի դեմ պատվաստումները կսկսվեն 24 ժամից ոչ ուշ։ Սպիտակ տան ղեկավարը Twitter-ի իր միկրոբլոգում գրել է, որ Pfizer և Moderna ընկերությունների պատվաստանյութերն անվտանգ են։ Նրա խոսքով փորձարկումների արդյունքում երկու պատվաստանյութն էլ հաղթահարել են անվտանգության ոսկե չափանիշը, իսկ Միացյալ Նահանգները դարձել է առաջին երկիրը, որը ստեղծել է անվտանգ պատվաստանյութ։ Այժմին նախատեսել ենք այսքանը, հաջողություն։